Առատնվեժներ, երջանիկ ու անհոգ ժպտացող աչքեր, հեքիաթի հերոսներ ու իրենք մանուկները, ովքեր առանց մեծերի անօգնական են ու նրանց համար երջանկության աղբյուր։ Ամանորի Նախաշեմին ինչը կարող էր ավելացնել փոքրիկների երջանկությունը, եթե ոչ ձմեր պապի այցը նվեժների լի տոպրակներով։ Լոռու մարզում ոչ ձմեր պապին, ոչ էլ նվեժներին երեխաները երկար չսպասեցին։ Ավանդույթի համաձայն Տաշիր բարեգործական հիմնադրամը տարին ամփոփեց նվեժներ հանձնելով շուրջ 25,000 երեխայի։ Կարեն և Սամվել Կարապետյանների կողմից Լոռու մարզի բոլոր նախակրթարանների, մինչև 4 դասարանի բոլոր աշակերտների, մանկատան ու այլ կառույցների փոքրիկներ ստացան իրենց ամանորյա նվերները։ Շատ ուրախանում են այս նվերների համար։ Հիմա մենք տեսնում ենք, թե այս ինչ երուզեր է այստեղ կատարում, այս ինչ ուրախություն է, բոլորն իրենց նվերներն են բացում, բոլորն ուրախացած տեսնում են, թե ինչ ունեն իրենք այս նվերների մեջին։ Այսօր մեր երեխաների համար բավականին տոնական օր է, և մենք էլ մեր ծնողներս ոգևորված ենք դրանով։ Շատ հաճելի է, որ ուշադրության են արժանանում մեր փոքրիկները Տաշիր հիմնադրամի կողմից։ Սամվել և Կարեն Կարապետյանների ձևավորած այս ավանդույթը նվերներ ստացող երեխաների տարիքից էլ մեծ է։ Փոխվել են սաները, նույնն է մնացել երեխաների ամանորը առավել գեղեցիկ դարձնելու եղբայրների ցանկությունը, որը կատարվում է բազմաթիվ տարիներ, ու կրթօջախների համար դարձել է ոչ թե անակնկալ, այլ սպասված իրադարձություն։ Իրադարձությունը երեխաների կյանքում իրոք ավանդույթ է դարձել, և ավանդական ենք պատկերացնում, որովհետև առանց նոր տարին, առանց Տաշիր հիմնադրամի չենք էլ պատկերացնում, անկեղծ ասած։ Սա այն ավանդույթի շարունակությունն է, որ տարիներ առաջ Կարապետյան ընտանիքը, որի հիմքը դրեց տարիներ առաջ, և այսօր էլ ավանդույթը շարունակելով կրթական համակարգին հերթական օժանդակությունն է ցույց տալիս։ Ինչպես կրթօջախներում փոխվում են սաները, այդպես էլ կփոխվի տարեթիվը 2013 թվականին ևս, Կարապետյան եղբայրների ուշադրության կենտրոնում կլինեն բոլոր ոլորտներն իրենց խնդիրներով։ Աջակցությունն էլ չի ուշանա, ինչպես ձմեր պապը չուշացավ, ամեն ինչ հանուն դրական առաջընթացի։ Սարգիս Գոքորյան, Ֆորտունա, Լոռու մարզային հեռուստաընկերություն։